դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Վերջին հայտարարություններից եմ ուզում սկսել, որ Ալիևը ասեց, մենք ունեցել ենք որոշակի գաղտնի պայմանավորվածություն Նիկոլ Փաշինյանի հետ։ Երեկ էլ իրենց լրատվամիջոցներից մեկում մեկ այլ փաստ արձանագրվեց, որ էլի գաղտնի բանակցություններ է գնացել այն ժամանակվա Նիկոլ Փաշինյանի խորհրդականի, եւ Ադրբեջանի որոշ պաշտոնյաների միջև բանակցությունների թեման եւ պայմանավորվածությունների թեման Արցախն է։ Միանգամից հարցերը տան, ինչ է տեղի ունենում Արցախի շուրջ, ըստ ձեզ, ինչ պայմանավորվածություններ, ինչ ծրագիր է փորձարկում իրականացնել, սա պլան է, ծրագիր է, թե ավելի շատ, չգիտեմ, sense ոտքի վրա ինչ որ բան գործընթացներ են, եւ այս փուլում Թուրքիայի ակտիվությունը եւ հայտարարությունների, կատեգորիկ հայտարարությունների բանաշղթան ենք մենք տեսնում, դա ինչով ենք պայմանավորում, չեմ ասում, որ զորավարժություններ Նախիջևան, այդ փուլում իրենց արտգործնախարարի, վարչապետի հայտարարությունները եւ անգամ դրա մասին խոսվեց, որ զորք են թողել Նախիջևանում եւ գնացել են։ Իսկ Թուրքիայի ոտնձգությունները տարածաշրջանում հայտնի է։ Ինչ գործընթացներ են տեղի ունենում, կա ինչ-որ վտանգավոր եզրակից, թե ոչ։ Դա նոր չի, հիմա առիթ բազմիցս ունեցել եմ ասելու, որ Էրդողանն ու Պուտինը պայմանավորվածություններ ունենում են տարբեր տարածքներում կոնֆլիկտային իրավիճակներով եւ բախումներով եւ նստում են բանակցությունների ամեն տարածաշրջանի հետ կապված, լինի դա Սիրիայում, Լիբիայում կամ Կովկասում բան, ասենք նենցա որ ասենք քանի որ Ռուսաստանը առաջվա հզորությունը չունի, առիթ ունեցել եմ ասելու տարբեր լրատվամիջոցներում, Ռուսաստանը առաջվա հզորությունը չունի, որ Մարշալ Շապոշնիկովի պես գա հայտարարություններ անի երրորդ համաշխարհային պատերազմով սպառնա բան։ Դրա համար ասենք ինքը օրորի թույլացել է ու ավելի շատ է հաշվի նստում Թուրքիայի հետ ու եղել է նաև բան, ասենք դեպք 16 թվականին, որ երբ որ Դումայի երկու պատգամավոր դիմեցին Լենին-Քեմալ պայմանագիրը չեղալանելու, Պուտինի խոսնակ Պեսկովն էլ մերժեց, Լավրովն էլ մերժեց, ասացին, որ Կովկասի տարածաշրջանում հարաբերությունները Թուրքիայի հետ կարգավորող միակ պայմանագիրը դա է լավ կամ վատ ու մեզ նպատակահարմար չի, որ չեղալանանք։ Իսկ դա ասենք մեր ժողովրդի բնական է, որ լայն շերտերը չեն հասկանում, բայց քաղաքական գործիչների մի մասը տգետ չեն հասկանում, մի մասը հասկանում են, բայց սրիկային չեն ասում։ Ասենք Նախճեվանը միշտ էլ ավելի հեշտ է եղել, ավելի հարմար է եղել այդ տարածքը ազդագրելը, բայց այդ պայմանագիրը մեզ խոչընդոտել է, Ռուսաստանը թույլ չի տվել ու հերիք չի, որ մենք շահեկան կարենք լինենք այդ տարածքը վերցնելու համար Հայաստանի եւ անվտանգության համար դա ավելի ձեռնտու եւ շատ հարցերով։ Հիմա հերիք չի ռուսը մեզ չի թողել հենելով այդ պայմանագրից, այլև հիմա Էրդողանը Թուրքիան ինքը այնքան է հզորացել, որտեղ մի կողմից Թուրքիան հզորացել է, դա շատերը տեսնում են, բայց Ռուսաստանի թույլացումը կամ չեն տեսնում կամ չեն ուզում տեսնել ու ինքն է արդեն նախահարցակ դիրքեր զբաղեցնում, հանձինս Նախճեվանի տարածք մտնելու իմաստով։ Այսինքն տենդենսը կա ու նաև նա պահանջում է, որ բան անի, Ղարաբաղի տարածքի զիջումներ անի, դա ասենք ես արդեն երկար տարիներ է ու ինչքան Թուրքիայի դիրքերը ուժեղանում է միջազգային ասպարեզում, Ռուսաստանի դիրքերը թուլանում է, այնքան ճնշումը մեծանում է Ռուսաստանի վրա։ Ռուսաստանը լավ հասկանում է, որ ինքը ինչ որ պետք է մի զիջում անի ու դրա համար ինքը ասենք բնական է Ռուսաստանից եք խոսում, բայց այդ տպավորությունը որ որևէ երկիր հիմա չի կարող սանձել Թուրքիային։ Դուք կենտրոնացել եք Ռուսաստանի վրա ձեր բարի ավանդույթների համաձայն, բայց չէ, Թուրքիային ով որ կարա սանձահարի, նա եթե խնդիր ունեք սանձահարի։ Ասենք իսկ դա Միացյալ Նահանգներն է, իսկ Միացյալ Նահանգները չի սանձահարի։ Եթե նա ասում է մենք ՆԱՏՕ-ով դաշնակիցներ ենք, ստրատեգիական դաշնակիցներ ենք, Ռուսաստանը ասենք քո թշնամին է կամ հակառակորդն է ճանաչված պաշտոնապես, ասենք Ամերիկան ինչ պետք է ասի։ Օրինակ շատերը որ ասում են թող Ամերիկան վերցնի հարցը տա հայերին։ Եթե հայերը Ամերիկայի թշնամու դաշնակիցն են, ինքը ասենք հարցը վերցնի տա հայերին, որ լենինականից ռուսական բազան տանեն հարցում դնեն, դու մենակ դեբիլ է պես բան կանի։ Հայերն իրանց կարճկերկով գիտեն թե Ամերիկայի պես երկրին կարան խափեն, հա։ Այսինքն ուզում ասեմ Ռուսաստանը ով է որ կանխի նրան։ Նրան կանխողը Ամերիկան է։ Ուրիշ բան Ռուսաստանը կարող է Ամերիկայի հետ գնա լեզու գտնի, այդ դեպքում Ամերիկան կկանխի, իսկ եթե չի ուզում լեզու գտնի, իսկ Պուտինը 2007 թվականին հայտարարել է, որ ինքը Մյունխենում հայտարարեց, որ ինքը սառը պատերազմ է սկսում, թազե սառը պատերազմ։ Դե թող մի հատ է պարտվի։
Պրոստը ես զարմանում եմ, թե հայերը ինչի են համառորեն տենց ռուսին համարում ամենափրկիչ։ Իմիջիայլոց մի բան էլ ասեմ, մի պատմական էքսկուրս անեմ։ 1071 թվականին Մանասկերտի ճակատամարտն է տեղի ունեցել Բյուզանդիայի ու թուրքերի մեջ։ Ընդհանրապես Թուրքիայի այս տարածաշրջանը, այս մեծ տարածաշրջան էլի, այդ բանը մուտքը, որից հետո սկսվեց թուրքական տարի գերիշխող դոմինանտ դերը ու Բյուզանդիան գրավեց ի վերջո։ Եղել է 1071 թվականի Մանասկերտի ճակատամարտով ու հետարքիրը ստեղ այն չի որ թուրքերը Բյուզանդիային հաղթեցին թե չէ, այլ հայ ժողովրդի մտածելակերպի մասին է խոսքը, երբ որ հայ ժողովուրդը ընդունակ իր էլիտայի մասին է խոսքը, որտեղ շարքային ժողովուրդը բոլոր ազգերում էլ նույնն է, էլիտան ընդունակ չէր, պատկերացրեք Բյուզանդիան թուլանում էր, նա վերջի հաջողությունը ունեցավ 1018 թվականին Վասիլը, որ կարողացավ բուլղարական պետությունը գրավել։ Դրանից հետո սերբերը սկսեցին օգտվել անկախության դրոշ բարձրացրեցին, հասան իրանց պետության անկախությանը, մի քանի 100 տարի անկախ պետություն ունեցան։ Հիմա սա ինչի համար եմ ասում։ 1045 թվականին Անի թագավորությունը նվիրվում է Բյուզանդիայի կայսրությանը, համարելով հազարամյա կայսրությունը, որտեղ 1000 տարի է Բյուզանդիան, ասեք 300-ական թվերից 1000-ականներին 700 տարվա կայսրություն էր ու համարվում էր անպարտելի։ Հայ ժողովրդի էլիտան ընդունակ չէր ընկալելու, որ այդ կայսրությունը քաղաքակրթորեն մարում է, ինքը դեպի անկում է եթում։ 45 թվականին տալիս է Անի Բագրատունների թագավորությունը, 26 տարի հետո Մանասկերտում ջախջախվում է, դրանց կայսրը գերի անգնում թուրքերի։ Այսինքն մեր ժողովուրդը ընդունակ չեղավ 26 տարի հաշվել, թե ինքը ինչ կայսրության մաս է ուզում մտնի անվտանգություն ապահովելու համար։ Մեռնող կայսրության։ Գներեք ավարտեմ Ղարսի թագավոր Աշոտ Բագրատունին, որը 1065 թվականին նվիրեց իր Ղարսի փոքրիկ պետությունը Բյուզանդիային։ 6 տարի ընդունակ չեղավ հաշվելու։ Ճիշտ է, դրանից հետո Բյուզանդիան վրաց չկործանվեց վայրի բերումներով, ագրեսիվությամբ, մարմամբ, տեղատվություն, մակընթացություն սկզբունքով գործեց, բայց մեր ժողովուրդը ընդունակ չէր, ասենք, այսօր էլ նույնն է, Ռուսաստանը 1000 տարվա կայսրությունը նա իր պիկը ապրել է, ու ինքը մարման տենդենսով այդում ոնց որ Բյուզանդիան, նաև քաղաքակրթորեն է Բյուզանդիայի կրկնությունը։ Եվ իր քաղաքականությամբ է բուզա, ոչ միայն քաղաքակրթորեն, այլև նույնիսկ նրա դրոշն է բյուզանդական դրոշի երկգլխանի արծիվը։ Այսինքն նա իր մտածելակերպով, իր քաղաքակրթությամբ, իր մշակույթով, իր քաղաքականությամբ, ռազմական դաժե մտածելակերպով նույն Բյուզանդիային է կրկնում։ Ու այսօր մեր ժողովրդի էլիտան ընդունակ չի, իրան թվում է ոնց որ այն ժամանակ ասում է, որ 1453-ին Ստամբուլը պետք է գրավեին, ասում է դրա որ կարդաք բյուզանդագետներին, գրում են, ասում է գնում էին ասում զորավարները, զինվորներ չկային, կողքի գյուղերի շրջակայք, ասում են եկեք կռվենք Կոստանդնուպոլսի պաշտպանության համար, ասում ասում են չի, ասում են բացառված, ասում նենց էր համոզմունքը եղել, որ Ստամբուլի պարիսպները այն վաղ կկործանվեն, երբ որ աշխարհը կործանվի։ Ու ասում են տենց էլ պատասխանում էին մարդիկ, ասում են եթե մենակ այդ ժամանակ կկործանվի, իսկ եթե հիմա պետք է կործանվի, աշխարհի վերջն է, խի գնանք կռվենք։ Հիմա ուզեմ ասեմ նույն process-ը Ռուսաստանն ինքը օր-օրի տանուլ է տալիս, օր-օրի ես վախենում եմ, որ կարող է բոլոր քրիստոնյա երկրները ռուսական գոտուց դուրս գան, այսինքն ով է մնացել, Բելարուսիան է մնացել։ Բոլորը դուրս գան, մեկ էլ մենակ հայերը ռուսների հետ մնան, դաժե մտնեն դառնան պատկերացրեք Ռուսաստանում կարող գա մի վիճակ, Կրասնոդարի կրայում երևի մոտ 1 միլիոն հայ ապրում, չէ։ Պատկերացրեք ես հավատում եմ, որ կարող է ընդեղի հայերը հայտարեն Կրասնոդարի հայկական պետություն անունը, ոնց որ ժամանակին Կիլիկիայում հայերը ստեղծեցին Կիլիկիայի հայոց պետությունը։ Կրասնոդարում 1 միլիոն հայ այդ որ Ռուսաստանը փլուզվի, հայտարեն Կրասնոդարի հայկական պետություն, բայց Հայաստանը գնա իր էլիտայով մտնի Ռուսաստանի կազմ։ Կործանվելուց առաջ։ Ու դրա համար երբ որ ասում են հայերը, թուրքերը մեր թուրքերը հո հայերից Հայաստանը չեն գրավել։ Թուրքերը եկե գնացել են Բյուզանդիայի կայսրություն են գրավել, որի բաղկացուցիչներից մեկը եղել է Թրակիան, մեկը եղել է չգիտեմ, Բուլղարիան, մեկը եղել է Հայաստանը, որպես իրանք միավոր հայ ժողովրդի վրա չեն հարձակվել։ Հիմա նույնը մենք մտնենք Ռուսաստան, որ արևմուտքը գա գրավի ամբողջ Ռուսաստանը մասնատի, հետո ասենք իրանք մեր ճշտան են, եկան մեր երկիրը գրավի։ Ինչ է մեր երկիրը վաղուց ով գրավել է, ով պետք է նա գրավել է։ Շատ լավ։ Ինչ ներքաղաքական զարգացումներ եկա, տեսնում այս աշնանը, ամսի 8-ին հանրահավաք է սպասում, խոսում են ասի, որ հնարավոր է վաղը ձերբակալեն Գագիկ Ծառուկյանին, Նիկոլ Փաշինյանն էլ արդեն հողնախապատրաստեց նրա համար, որ կարանտին, կորոնավիրուս, իբրև թե նորից հիմա մեծ ծավալ է ստանում, պարզ է դառնում, որ եթե վտանգավոր մեծ հանրահավաք լինի, հնարավոր է գնա այլ քայլերի։ Համաձայն եք դրա, եթե համաձայն չեք եւ ինչ զարգացումներ եք տեսնում։ Ես վաղուց
արդեն 2 տարի է, հենց համոզմունք ունեմ ու հələ որևէ իրադարձություն կներեք, իրադարձություն չի եղել, որ ես իմ, ասենք, այդ քաղաքական մտածելակերպը հաշվարկը փոխեմ, այսինքն քանի որ Էրդողան-Պուտին համաձայնությունը կայացել որոշակի շրջաններ, առնվազն 2 շրջան հանձնելու, ես առիթ ունեցել եմ ասելու Լուկաշենկոն 18 նոյեմբերին հայտարարեց, ասեց Երևանում ես ու Պուտինը առաջարկեցինք Սերժին 2 շրջան, ինքը մերժեց ասելով անվտանգության հարցը։ Այս վերջերս ուրիշ տեղել եմ այս մասին ասել։ Ասում եմ մենք ասենք մենք զորք կմտցնենք խաղապահ այդ 2 շրջանը, ինքը ասեց չէ, չհասկացանք ինչի համար։ Ու սրա համար ես առիթ ունեցել եմ ասեմ, նրանք ոչ թե որոշեցին 2 շրջանը հանձնելու ծրագիրը փոխեն, այլ որոշեցին Սերժին փոխեն, ոչ թե ծրագիրը։ Ծրագիրը շարունակեն իրականացնել ավելի թույլ գործիչ բերելով ավելի հարմարվողական ու քաղաքական Հիմա դա են իրականացնում, այստեղ խնդիրը նա որ ներքին դիմադրությունը իրանք որտեղ նաև հասկանում են ռուսները, որ Ղարաբաղը այն գլխավոր փաստարկն է, որով կարողանում են Հայաստանին պայել հետամնաց, չգիտեմ, հակամարտկային, հակահումանիստական կայսրության, որը ձևավորվել է, ասենք 1500-1700 թվերին, ու իրանք քաղաքակրթական մակարդակը մարդու իրավունքները կլինի, չգիտեմ, ազատությունները կլինի, տնտեսական զարգացումը կլինի, գիտատեխնիկական բաները։ Իրավունքներ, ազատություն, ամեն ինչ իշխանապողությունից հետո ձեզ խոստացան ու տվել են։ Ով ասեց 90 թվականից եմ խոստացել, իմիջիալոց Ելցինից սկսած նույն Ռուսաստան Պուտինն էլ խոստացել։ Ազատ խոսում է Շանթ Հարությունյանը։ Ես իշքանը այն վաղտել էի խոսում, ասենք, ազատ, ուրիշ բան լրատվամիջոցները չէին կանչում, բայց ես բոլոր տեղերում ազատ խոսում եմ, ես ասեմ հիմա էլ չեն կանչում։ Հիմա էլ չեն կանչում, այդ եմ ասում, նենց որ մի ասեք, բայց ես ոնց հիմա խոսում եմ։ Բայց այդ լոզունգով ա եկել, չէ՞։ Ես ես մի բան ասեմ, 92 թվականից։ Այդ ձեր մատնանշած ուժերը եվրոպական, չգիտեմ, ես ինչ իրանք են։ Եվրոպա չի, Եվրոպայի հարցը չէ, հիմա սա դարել են կամ Եվրոպամետ կամ ռուսամետ, բայց իրականում իրանք կամակատարներ են եղել։ Ինչ տարբերություն։ Ես ասեմ 92 թվականին վերջին տելևիզորով հմեկով հեռուստատեսությամբ խոսացել եմ Տիգրան Հակոբյանը տնօրեն էր ու ինքից կանանված ես դու որպես նացիոնալիստ ես այդ ցեղակրոն նժդեհականը ասես դու որպես նացիոնալիստ ֆաշիստ ես ֆաշիստների համար քրեական տարել նույնիսկ իմ մուծած փողը հետ չտվեց ասիկա յուրացրեցին իմ փողի մի մասը ու Այտենց հետագայում Ալիկ Հարությունյանը երբ որ տնօրեն էր, ասում էին բողոքում են ընդդիմությանը էֆիր չի տալի հմեկը, ասում էր չէ, բոլորին տալիս ենք բացի մեկից, այդ մեկն էլ անունս չտվեց իհարկե, բայց դե ես էլ գիտեի, բոլորն էլ գիտեին, որ Դե հիմա շատ բան է փոխել, ոչ մեկը Ոչ, չէ, ես կներեք, ես վերջերս մի քանի ամիս առաջ զանգում եմ Պետրոսին Ղազարյանը, ասում եմ մի հատ կարամ կոմոդ հարցություն եմ, ասում ես երկու օր կասեմ։ Ես իհարկե գիտեի, որ մերժելու են։ Նույն ձևի մերժել են, բայց եթե հակառուսական իշխանությունը եկե իշխանության, հենց ինչ պետք է էֆիր տա։ Ինքը բերեմ Նավալնուն էֆիրա տալի հակառուսական Նավալնուն, հա, այսպես ընդդիմադիր Նավալնուն։ Հակառուսական շանթին Հայաստանում նորից էֆիր չեն տալի, ոնց որ Լևոնի ժամանակվանից Սերժի։ Ասեմ ինչի, նախ ես ձեզ ասեմ, Հայաստանում էլ կան ուժեր, որոնց ստե շրջանառվում են որպես հակառուսական ուժեր։ Իրականում նրանք հակառուսական ուժեր չեն։ Ես նույնիսկ հակառուսական, ես ասեմ, մի հատ լսեք, ես հակ ասեմ, ինչ եմ ասում։ Ես ասեմ նույնիսկ ես կամ Հայրիկյանը մենք հակառուսական ուժեր չենք։ Մենք ռուսական իմպերիալիզմի դեմ ուժեր ենք, ազգային ուժեր։ Բայց Հայաստանում կան ուժեր, որոնք ներկայացվում են որպես հակառուսական, իրանք իրականում ռուսները նրանց գնահատում են հակակրեմլյան ուժեր։ Հակակրեմլյանը դա խաղի կանոնների մեջ է։ Օրինակ Տիգրան Խզմալյանի, որ բացես կարդաս, որի շատ մտքերը ինձ համամիտ եմ իր հետ, որ բացեք կարդաք։ Համամիտ եք։ Հա, բա Լենին Քեմալը իրանք էլ են, չէ՞, պաշտպանում։ Չէ, մի հատ լսեք ասեմ։ Այդ մարդիկ համարվում են հակակրեմլյան ուժեր, այդ ձեր ասած հակառուսական բանը, որովհետև 90 Թե թուրքական Շարասյան։ Չէ, ռուս-թուրքական, այդ ռուս-թուրքական Շարասյունը համատեղ է գործում։ Ես ոչ Խզմալյանի մասին եմ ուզում կարծիք ասեմ, ոչ մյուս, բայց ես ձեզ ասում եմ, այդ տիպի մարդիկ կան, որոնք չեն համարվում հակառուսական Մոսկվայում, Կրեմլում համարվում են հակառուսական ուժեր, իսկ հակակրեմլյան ուժեր, իսկ ինչ են համարվում հակակրեմլյան։ Այդ մարդիկ ասում են, եթե Ռուսաստանում ուրիշ տիպի մարդիկ լինեն, ասեք դեմոկրատ, չգիտեմ ինչ, մենք նրանց հետ կհամագործակցենք։ Այսինքն նրանք ինչ քննադատություն որ անում են խաղի կանոնների մեջ Անգելա ջան, ես ուզում դուք բոլորը հասկանան, որտեղ երբ որ 6-րդ կետը Գորբաչովը հանեց, որ Ռուսաստանում Սովետում այլևս միակուսակցական չի լինելու, այնտեղ օրինակ Ժիրնովսկին էլ է համարվում հակակրեմլյան ուժ, բայց ինքը համագործակցում է, Զյուգանովն էլ է համարվում, հակակրեմլյան գործիչներ են համարվում, ժամանակին ստեղ ասենք Դավիթ Շանազարյանը, որ քննադատում են ռուսներին կամ նույն Բագրատյանը Իրանք ու հակառուսական չեն համարվում Մոսկվայում, իրանք համարվում են հակակրեմլյան, այսինքն այս մարդիկ ասում են մենք ուզում ենք Ռուսաստանում բարեփոխումներ լինեն, դեմոկրատները կան իշխանության, չեկիստին չեն ուզում։ Այն Խզմալյանը կլի, մյուսը կլի, այս մարդիկ
Իսկ մենք ասում ենք Հայաստանը պետք է անկախ լինի, անկախ ինքը որոշի։ Շեղվեցինք թեմային։ Չենք շեղվում, սա կարևոր թեմա է։ Սա ինչի համար եմ ասում։ Ռուսները իրանք էլ են ստեղ այդ խաղի կանոնը պահում, որովհետեւ ոնց որ Գասպարովն է, ընդ որ նա հակառուսական ուժ չի Գասպարովը կամ Կասյանովը կամ այն Նավալնին։ Նավալին ասում են նացիոնալիստ ֆաշիստի մեկն է։ Նրանք նույն թվում եւ Հայաստանում կա նման հակակրեմլյան ուժեր, որոնք ասում են թե չեկիստ Պուտինի հետ է գա խոսքի Յավլիսկի։ Ու դա ռուսական դեմոկրատիայի ձերացած մարդու իրավունքների ու քաղաքական գործունեության համար դաշտ է տրված, դեմոկրատիան դե բազմակուսակցությունն է։ Մենք այս ուժերից է ձերացած Արման Բաբաջանյանը կլի կամ Տիգրան Խզմալյանը կամ ուսը տարբեր ենք, ընկեր։ Մենք ասում ենք ռուսին ուզում անի, ուզում ֆաշիստ չեկիստելի, ուզում չելի։ Մենք ուզում ենք մեր անկախ Հայաստանի շահերը պաշտպանենք եւ եթե Լենին Քեմալ այսինքն երկու հատ երրորդ պետություններ բռնակիցել են Հայաստանը, նրանք մեզ թշնամի են։ Ռուսաստանն էլ է մեզի թշնամի, Թուրքիան էլ է մեզ թշնամի։ Իրանք կփոխեն իրանց քաղաքականությունը գործնականում։ Նոր մենք կհամարենք, որ կարելի է իրանց հետ հարաբերվել, տեսնել ինչեր են առաջարկում, դաշնակցային է նրանց առաջարկը, թե նորից թշնամական։ Բայց Հայաստանում շատ ուժեր, որոնք այսօր մատուցվում են որպես հակառուսական, նրանք իրականում Կրեմլի ընդդիմադիր խաղի կանոններով առաջնորդվող գործիչներ են։ Ու սա պետք է մեր ժողովուրդը տարբերի։ Սա ձեզի նաև ասում եմ, Անժելա ջան, որ չասեք իրանք այս ուժերը սենց են հակառուսական են կամ պրոտու։ Հետո ես ձեզ ասեմ, հիմա կամ այդ թուրք-ռուսական հարաբերություններին։ Այսօր երբ որ խոսում են թե հայ գրականության, չգիտեք լսում ինձ։ Լսում եմ։ Ներվում եք, որտեղ այսօր երբ որ խոսում են, այսօր երբ որ խոսում են գրականությունը, չգիտեմ, նարեկացին են հանում, էս են հանում, են հանում։ Կարան մարդիկ ու որ հետարքիր է, այդանին 14 թվի դադրանում ես դա հայտարարել եմ։ Ասում են, որ գարու է ժամանակ Էրդողանն է որոշելու Հայաստանի գրականության գրքերում Շիրազ տպվելվա թե չէ։ Ասել եք ժամանակին։ 14 թվին կարան մարդիկ այդան իմ դադրանի հերթական, որովհետև ես չեմ ընկնի մանգամ թազա դնեմ, բայց ով կասկածում այն խոսքին, դու այդ մանգա սաղ նայի այդ դադերը։ Չի եք դες բան ասում։ Որովհետև նույն Լենին Քեմալ պայմանագրում կա 8-րդ հոդվածը, որտեղ գրած է, որ ոչ միայն կողմերը պարտավորվում են արգել են այս իրանց տարածքում խմբերի, կազմակերպությունների, խմբավորումների գործունեությունը, որոնք հավակնում են մյուս պետության կառավարության կամ տարածքի մի մասի կառավարելու հավակնություն ունեն, այլև պայքարելու կոչեր են անում։ Իսկ երբ որ Շիրազը ասում է Մասիսը մերն է, էսա էն է, դա դիտվում է պայքարի հրահրանք։ Եվ ոչ միայն, իմիջիայլոց ես ասեմ, 20 թվականից մինչև 52 թիվը 52 թիվ մինչև Թուրքիայի ՆԱՏՕ մտնելը հայ գրականության մեջ ոչ Ռաֆայել Պատկանյան կար, ոչ Ռաֆի կար, այդ ազգագրական երկու մեծ գործիչները, մեկը բանաստեղծ, մեկը պատմավիպասան, որոնք հրահրեցին ընդհանրապես հայ ազգային պայքարը։ Իրանք արգելված էին մինչև 52 թիվը։ Նույն թվում եւ Չարենցի Եսի Մանուշ Հայաստանի բանը, որ մենք վերագրում ենք Ստալին, ինչ էլ է սովետական քաղաքականություն էր։ Երբ որ 52 թվին Թուրքիան մտավ ՆԱՏՕ, այնտեղ նաեւ պետքա մարդիկ վեկալ են դու կարդան։ Վեկալը ոնց է, վեք սովետական գիրք եմ ասում, չեմ ասում ամերիկան կամ չգիտեմ ասեք ջուդական, սորոսական։ Սովետի գրքում գրած է, ասում է 39 թվին սովետը նոտա տվեց, ասեց ձեր տարածքում հավաքվել են Ճապոնիայից, չգիտեմ, Եվրոպայից նացիոնալիստներ, որոնք հակակոմունիստական ելույթներ ունեն, սեմինար են կազմակերպել երրորդյա։ Ասում է սրանք ասին մեր մոտ դեմոկրատիա է։ Մենք չենք կարա, բայց գործողություն չկա ձեր դեմ։ Բայց ասում եմ, մի բան կանենք։ Ասում եմ, այդ հյուրանոցի այդ տարածքում կոմպլեքս սարքին, կաֆեում խման նման սարքին բանանին, չեպի արին, ես սովետական գրքում եմ կարդացել։ Ու այսինքն համաձայնությունը պահեցին, որտեղ ինքը ասում է, այդ 52 թվին երբ որ ՆԱՏՕ մտավ, ռուսները ասին պայմանագրից դուրս եք գալի Լենին Քեմալը, ասին չէ։ Բասին հակակոմունիստական ասին մեր մոտ դեմոկրատիա, ասին դելա, մեր մոտ էլ է դեմոկրատիա։ Սկսան կներեք, բա մինչև 50 պատերազմի ժամանակ որ հայրենասիրություն էին ուզում, քարոզեին Հիտլերյան Գերմանիայի դեմ։ Այդ ինչ էին սա պատմավեպերը Պարսկաստանի դեմ ուղված կամ Դավիթ Բեկ կինո Պարսկաստանի դեմ էր։ Մի հատ հակաթուրքական process չկար, որտեղ պատերազմի դաշնակից էին իրար հետ։ Թուրքիան Անգլիայի հետ, այդ մասն էլ կարամ խոսամ ոնց ա եղել, որ սրից ասում են Թուրքիան Գերմանիայի դաշնակիցներ, ոչ, մի մասը տգետ են չեն իմանում, մի մասը սրիկային խաբում են։ Իրանք դաշնակից են եղել Թուրքիան Անգլիայի հետ, Ամերիկայի հետ եւ վերջում է Ռուսաստանը, Սովետը միացավ այդ նույն կոալիցիային։ Ու մինչև 52 դրա համար էլ Թուրքիայի դեմ ոչ մի քարոզություն չէին անում։ 52 թվին երբ որ ասեմ մտավ ՆԱՏՕ, նոր ասենք Սերո Խանզադյանը Բեկալավ գրեց Մխիթար Սպարապետը, մինչև այդ Դավիթ Բեկը Պարսկաստանի դեմ էր այդ կինոն էին հանում։ Հետո Խաչիկ Դաշտենցը գրեց բանը, Ռանշպարների, այսինքն հակաթուրքական քարոզությունը գնաց, որտեղ
Սովետը պատասխանեց Թուրքիային, ասեց ոնց դու ես քարոզում դեմոկրատիայի բար, ոչ թե դու ես քարոզում, այլ դեմոկրատիա մեր մոտ էլ է դեմոկրատիա։ Հիմա այսօր Նիկոլի օրոք գտել են մի հատ թույլ, ասեցի չէ, դրել են թույլ գործից ոչ միայն Ղարաբաղի հարցով, այլ Հայաստանի հարցերը վերջնական լուծելու Թուրքիայի հետ Լենին Քեմալի շրջանակում, որ կամ այսօր կարծում եմ Բաղրամյանը ասում է եկող տարի 100 տարի լրանում է պայմանագրի, ոչ, դա էլ է խաբեությունը, այդտեղ անժամկետ է այդ պայմանագիրը։ Ու այդ մարդիկ ասեն 4 տարի առաջ են ասել, որ մեզ այդ պայմանագիրը ձեռնտու է։ Այդ Թուրքիան կարող է վերկենա ասի դու խախտել ես պայմանագիրը կամ Հայաստանը խախտել է, դու տեր ես կայնում խախտված Ղարաբաղի վրով։ Ռուսները ապալ-տապալ վիզա դրել, որ չէ, այդ պայմանագրին տեր կանգնի։ Դրա համար իրանք ինչ են արել։ Սրտից նարեկացին բանը մեջտեղից հանում են։ Հետո որ իրանք դրածո Նիկոլին գցեն որպես ապազգային ուժ բերեն մեկին, նարեկացին բանը բերեն, բայց Ռաֆին կամ Շիրազը չմցել են արդեն։ Ժողովրդասիան դե հենա ինչ եք ուզում։ Հենա այս կամը վերականգնեցին։ Այդ իսա քաղաքական տեխնոլոգիա, որ ասենք զարգացում է այդ նույնն է։ Իրանք այս ձևի Նիկոլեին քան է մնալու։ Ծառուկյանին вообще-то ես ասեմ, եթե Քոչյանը դուսն է մնում, ըստ տրամաբանության, որ ես փորձում եմ հաշվեմ ռուսական KGB-ի տրամաբանությունը։ Իրանք ասենք sense կանեն, Ծառուկյանը հրապարակային, հələ երթումա կերել, դաժե քփուր դրեց մի օր, ես բերդում էի լսա 18 թվականի հոկտեմբեր 2-ին։ Ասեց ես այդ Քոչարյանի վերադարձը օգտեմ ամոթ ինձ, համարյա քփուրով։ Հիմա եթե ռուսները ծրագիր ունեն, որ պետք է Նիկոլին սպիսատ բանանեն, Նիկոլի վրա սպիսատ անեն, հեռաստեն Քոչյանին բերեն, ուրեմն պետք է ասեք Ծառուկյանին փագեն, որ իր թիմը դառնա Քոչյանը ունենա ամենաուժեղ ֆրակցիան, երկրորդը քաղաքական ուժը։ Ծառուկյանի համար այսօր կարող է դժվար է ինքը անձամբ այդ հրապարակային քփուր ուտելուց հետո էթա միանա Քոչարյանին, դրա համար իրանք կարան փագեն, իսկ իր թիմը արդեն ունենում է ապրավդանի, ասում է մենք մեր լիդերին ազատելու համար սաղեթեք համագործակցենք, ովքեր պատրաստ են Նիկոլին տապալել, մեր լիդերին ազատել։ Այսինքն վաղը կձերբակալեն Ծառուկյանին։ Դե դա կախված է, իսկ եթե ինքը դե դա ռուսական սցենարից է, որտեղ ստե մի ներկություն կա, ես չգիտեմ, հոկտեմբեր-նոյեմբերին կլինի Ղարաբաղի այդ խնդրեմը Նիկոլի առաջ։ Թե կարող է հետաձգվի, որտեղ դա մի ուրիշ քաղաքական գլոբալ խաղերի արդյունք է։ Բայց երբ որ որոշում կայացվի Քոչյանի շուրջը համախմբել, այդ ժամանակ կարծում եմ, որ Ծառուկյանը դեռ չի կայացվել այդ որոշումը։ Չէ, նա չեք տենում չի կայացել։ Քոչյանն էլ խոսում է, երբեմն խելացի, երբեմն ոչ այնքան, ու ոչ մի բան։ Իրանք ասեցին կոնսենսուս -1։ Կոնսենսուս -1 եկել է, լրվել է։ Որովհետև դրանք հատուկ ծրագրի փուլ կա ռուսի համար։ Այ երբ որ արդեն Ղարաբաղի հարցում զիջումները լրիվ փորձեն իրականացնել, սպիսատանեն Նիկոլի վրա, բոլորը միանգամից տեսնեք ոնց են համախմբելու Քոչյանի շուրջը։ Երկու դաշտ ալելու չի իրականացնում, չէ՞, Նիկոլը պայքարում է դրա հետ։ Նիկոլը ինչ անում, Նիկոլը անում այն ինչ որ իրանից առաջ են արել, այսինքն ուզում է Ադրբեջանի խափի, որ հարցում է Ալիևես ասեն, Դա սաղել խապում են, էլի, իրանց արևին որն է, իրանք համարում են խապեցին, որտեղ գլխավոր խնդիրը դրել են Ղարաբաղը ձգձգելը, առանց հասկանալու, որ գլխավոր խնդիրը պետության հզորացումը պետք է լինի։ Եթե մեր պետությունը հզոր լինի, Ղարաբաղն էլ մյուսներ մենք կպաշտպանենք բոլոր տարածքը։ Բայց եղել չէ մի բան, որ տնտեսությունը զարգացել է երկրի։ Այդ ժամանակ ես ձեր մոտ հարցում էի հայտ մասը մոնտաժ էի կանում, Քոչյանը հելավ ինքը բառացի կրկնեց, այն ինչ որ ես ձեր մոտ ասում էի։ Ասեց, ես ասում էի, որ Քոչյանի տնտեսական հաջողությունները պայմանավորված է եղել նաև Ռուսաստան արևմուտք նորմալ հարաբերություններով։ Ինքս վերջինս ասեց 2002 թվականին դաժե Ռուսաստանը ՆԱՏՕ-ի հետ ավելի մեծ ծրագրեր ուներ, քան Հայաստանը։ Դա տևել է 98-ից մինչև 2008-ը, ինքն էլ նույնը ասեց։ Ես ասում եմ 98-ից 2007-ի Մյունխենյան Պուտինի ելույթը։ Ինքը ասեց 98-ից 2000 Ռոբերտ Քոչյանի դերակատարումը չկար։ Ժողովուրդ ես կարող եմ դեպի լնել, չէ, կարող եմ դեպի լնել, չկարանալ դա անել։ Դրամ, չէ, բայց ուզեմ ասեմ պետք չի անել մի Սինգապուրի վարչապետի տեղը, այն որ ասում են հրաշագործը, չգիտեմ ինչա։ Վագրայի տնտեսական Անժելա ջան, եթե հարց եկել է դրան, ես ձեզ ասեմ, մարդիկ, օրինակ Հայաստանի հայ ժողովուրդը, եթե համեմատության մեջ են նայում նախորդ շրջանը, որ տնտեսական զարգացում ապահովեց Քոչարյանը, նախորդ շրջանը, որտեղ համ Սովետ էր փլուզված, ամբողջ տնտեսական կապերը քայքայված, համ Հայաստանը պատերազմի մեջ էր։ Հայաստանը պատերազմի մեջ էր։ Իսկ Քոչարյանը եկավ այն ժամանակ, երբ որ արդեն տնտեսական կապերը Սովետի վերականգնվում էին, եւ պատերազմը ավարտված էր, այսինքն ինքը շանս կար, արևմուտքի հետ էլ նորմալ էր հարաբերությունը։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում։ Հայ ժողովուրդը
Բայց երբեք նրա բարեկեցությունը չի եղել հենց ոնց որ սովետի ժամանակ, հենց Քոչարյանի օրոք։ Հայ ժողովուրդը երբեք չի կարողանալու լավ պետություն կառուցի, նոր մի քիչ առաջ ասում եք, չէ՞, մարդիկ ասում են հացադուլ են կանում, մեզի թողեն այդտեղ Ռուսաստան։ Բա հայ ժողովուրդը քանի 30 տարի նույն շրջանակի մարդկանց անդրում երկրի ղեկավար։ Ինքը երբեք այս երկիրը չի կարողանալու լավը սարքի։ Մարդիկ, որոնք 30-35 տարեկանում, մինչև 35 տարեկան այդ մարդիկ գնացել են Կոմսոմոլում, Պարտկոմում, բանում, այդ կուսակցականում գնացել են հրանք ստանալու, հանձնարարություն ստանալու։ Ընդհանրապես մարդը 10-ից 20 տարեկանում է ձևավորվում, ինքը ընդունակ է իր դուրին որոշումներ կայացնում, թե չէ։ Ես հենց այդ ով ասեմ։ Չէ, հա, 19 տարեկանում արդեն բանտ գնացի ես։ Ու ես մենակ պետք է Ռուսաստանում եմ, Ռուսաստանում։ Չէ, մարդը այդ եմ ասում, բայց դրա համար Հայաստանում ընդամենը մի 70-80 մարդ կա մեր պես։ Աշխարհը փոխվել է, սովետը սպիսատ են արել, չեղալ են արել։ Այդտեղ է սովետական սպիսատ եղած մարդկանց են ընտրում։ Դրա համար էլ Լևոնը կլինի, Քոչարյանը կլինի, Սերժը կլինի, Նիկոլը կլինի, բայց Նիկոլն էլ մեծացել է ոչ սովետական ժամանակ, չէ՞, բայց այդ մարդիկ ձևավորվել է սովետական երեխան։ Հա, բայց այդ մարդիկ, եթե չունեն ինքնուրույն մտածելակերպ, սովորեն հանձնարարականներով աշխատեն։ Օրինակ, ես սա խեմ այս օրինակը բերեմ։ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը ջիպ 35 տարեկան Կոմսոմոլի Պարտկոմի աշխատող են եղել, գնացել Բաքու հանձնարարություններ են ստացել։ Դրա համար էլ մի օր Քոչարյանը, երբ որ քննադատում էր Եվրոպային, իմ ուրախ եմ որ քննադատեց։ Ասես որ Եվրոմիությունը մեր համար պարիբյուրո չի։ Ինքը բայց ինքը դրանով ուզում ասի, որ պարիբյուրո լիներ կենթարկվեմ։ Հիմա մինչև հիմա Մոսկվայի ինքը նայում է որպես պարիբյուրո։ Դա իր խոսքն է, գնացեք ասեք, տեսեք շանտեսուտ ասում, թե չէ։ Իր համար ինքը պարիբյուրո է։ Եթե պարիբյուրոն ընդդից իրանց կամանդաբակ անում, դե ինքը երբ որ նոր կարիերա էր սկսում, մինչև 88-89 թիվը, 10-15 տարի այդ մարդը հա պարիբյուրո երանգներով ապրել։ Ինքը Պուտինը եկավ ասեց տնտեսությունը սես պետք է անենք, ինքն էլ օգտվեց։ Ես համաձայն եմ, մի հատ դեբիլ կլեր, էդ էլ չէր անի, այդ հնարավորություններն էլ չէր օգտվի։ Ես չեմ ուզում թերագնահատեմ Քոչարյանին, բայց չեմ էլ ուզում որ դուք գերագնահատեք իրան։ Դուք մենակ անձնապես չեմ ասում։ Ասեք մարդիկ, որոնք ու սա ինչի համար եմ ասում։ Ես ուրախ կլինեի, որ ինքը գար մեր երկիրը հզորանար, բայց այդ մարդիկ ընդունակ չեն ուղղակի, ոչ թե չեն ուզում։ Խիզեսկը Նիկոլը չի ուզում Հայաստանը լավ լինի։ Նիկտել իր ընտանիքով վայելի։ Այս մարդիկ չեն ընկեր, չեն կարող, մեր ժողովուրդը չի կարող հասկանա, որ այս մարդիկ ընդունակ չեն, սրանք հին մտածելակերպով մարդիկ են, իրանց ասում ես օրինակ, ասում ես այս դանակը ինչի մարա, այս մարդիկ վեկալում են նախտադարում հայերը, դանակը օգտագործում են երկու բանի համար, հաց էին կտրում եւ մարդու փորին էին խփում։ Աշխարհում դանակը դարել է լանցետ, չգիտեմ, վիրահատական բան, Աթյոր Կայսյանյան, հայերը հələ գիտեն թե դանակը երկու բանի համար է։ Մեկի ժամանակ ասիկ դեռ երկար ժամանակ կմնա Նիկոլ Փաշինյանն այն կարծիքին է։ Ես չեմ ասել երկար, ասել եմ ինքը կմնա այնքան, ինչքան որ Մոսկվան Ղարաբաղի հետ կապված տարածքների հանձնման հետ կապված զգզգի։ Դա Մոսկվան էլ ձեռնտու չի այդ տարածքը զիջի։ Որտեղ ինքը գիտի որ տարածքներ զիջեց, Ռուսաստանը կորում է Կովկասից։ Այն ժամանակ քո նմանները, Քոչարյանի նմանները, Սերժի նմանները կամ Բագրատյանի, մի նմանների դեպը չեն կարող առնել։ Մի հատ բանը որ դուք այսօր կարող եք փաստարկ բերեք ու ես հաշտվում եմ այդ մտքի հետ, դա Ղարաբաղի Հայաստանի անվտանգության հարցն է։ Եթե դա էլ չլինի, ոչ տնտեսական մի հզորություն ունի Ռուսաստանը, ոչ գիտատեխնիկական մի թռիչք ունի, ոչ քաղաքակրթական մշակութային մի բան, լեկտի բեսպրեզել մի հատ կայսրությունն է, որը աշխարհում ինքը սեփ խորոջ է։ Կեցե ժամանակ ով ասեց, ես մի բան ասեմ։ Մի հատ ինձ լսեք։ Այո, Եվրոպայի քաղաքակրթությունն է, որը Ռուսաստանի ոտիա կայնացրել, են ձեր սիրած Ռուսաստանն է սարքել, հիմա դա չկա։ Իսկ ինչ որ վերաբերում է, որ կան բաներ, ենթանենք այնտեղ անընդունել, օրինակ հիմա անընդունելի է այդ բաների համասեռամոլների ամուսնությունը բան։ Հիմա ինձ լսեք, չէ, ինձ լսեք, բայց ես ելնեմ Եվրամիության մեջ, ոնց որ ստեղ էի բենզինի շոկ ուզում հելնեի, այնտեղ կհելնեմ Եվրոպայում կոչ կանեմ Եվրոպայի ժողովրդին, կասեմ իմ նմաններով հելնեմ ենք, ով ասես պայքար չի էթալում դե։ Ով ասում որ սաղ տեղերը իդեալական է, բայց դա չի նշանակում, եթե իրանք 1000 հատ լավ բան կա, 1000-ը թողել եք, 2 հատ վատը բեկալ եք դրոշ եք սարքել։ Բայց Ռուսաստանում 1000 հատ վատ կա, 2 հատ էլ հələ հարցը, խիզես կմա Ռուսաստանը գոմիկներին չի հանդուրժում։ Այդ ինքը ստից է քարոզում։ Ու ես ձեզ ասեմ, գոմիկների լուծման լավագույն ձևը սովետում էր տրված։ Սովետի բանտերում, ոչ թե սովետում։ Այդ մարդիկ իրանց համար ապրում էին, հենց այնց ապրում էին, ոչ մեկին էլ հետարքիր չենա։ Նույնն էլ իմը, սաղ տեղերում էլ կա էդի։ Ես ստից մի հատ մատի պատատան են սարքը, էս են անում, վեկալեք Օրբանին, այդ 35 տարեկան տղեկ ովքեր են, Սաակաշվիլին, Հունգարիայի վարչապետ Օրբանը, մի հատ լսեք, Հունգարիայի վարչապետ Օրբանը 35 տարեկան եկել է
իշխանության, եկալ ընդունել է ասում է, որ ընտանիքը մենակ կին ու տղամարդն է, վերջ։ Նույն Եվրամիության մեջ է, ՆԱՏՕ-ի մեջ է։ Ավստրիան էլ ասես Դտող ես համոզված եմ այսօր ռուսամետ գործիչները, որոնք պալիտբյուրո են պրեզիդենտ գալի, երբ որ Ռուսաստանը ջախջախվի, սրանք անցնելու են արևմտամետ դառնան, լիճբը նորից կարիերան իրանց պահեն։ Ու այն ժամանակ էլի ես հելնելու եմ Եվրամիության դեմ, ասելու եմ իմ համար ընտանիքը կինն ու տղամարդն է, այդ հրանք կատարողները, որոնք հոգեպես սովոր են հրանք կատարեն, հանձնարարական կատարեն, ֆրալու են ասեն, չէ, մենք հետամնաց։ Հիմա սա դարել են ազգային արժեքներ պաշտպանող, բայց ես ազգային շարժում եք տանում, ինձ էլ ֆաշիստ, համալսարանում կարող է հիշեք, Գառնիկ Անանյանը կար։ Ինձ ասում էր, հա բանասիրականի դեկան էր։ Ինձ ասում էր, «Շան տես ինչ ես խոսում, ես ինչ ֆաշիստ, նշտեի անունը տալիս ես, հո դու ֆաշիստ չես»։ Ես համոզված եմ հիմա Գառնիկ Անանյանը լինել ու մենակ ինքը չէ։ Էլի կային Արծրունը կար, ազգանու չեմ հիշում։ Հələ Արծրունը կիսատ պրատ ինձ էր պաշտպան։ Հիշեք, նա դա Արծրուն կար, բոյով նիհար մարդ էր։ Իմ դեկանն էր, այո։ Աբակյան Արծրունը աբրես։ Հələ այն Արծրունը մի քիչ Անանյանին ասում են, չէ, այդտեղ են նժդեհ ասում, Հիտլեր չի ասում, ասում է Հիտլերը լի ասում է։ Հիմա սա դարել են ազգայնական, Քոչարանից սկսած։ Բայց Քոչարյանի օրոք ես դե թող իմ էկրանը բացեին, ես այն ժամանակ էլ եմ հելե խոսացել եւ գոմիկների եւ չգիտեմ ինչերի դեմ։ Բախի Քոչյանը չէր հանձնարարում։ Էկրանը բաց է, շատ Ո՞վ ասեց։ Ես մենակ հա ճիշտ է Քոչյանի օրոք խոսել եմ մենակ կենտրոնում։ Այո։ Կենտրոնում խոսացել եմ 2-3 անգամ կներեք։ Մի րոպե 2003 թիվը ինձ լսեք։ 2003 թիվը խոսացել եմ Պետրոսի մոտ Ղազարյան 2 անգամ։ Մի անգամ նվերը։ Հայլու առաջի 10 ես իմ երբ է Սերժի Բախտեր։ Քոչյանի Բախտ չի եղել։ Չէ, դա Սերժի Բախտեր։ Ուզում եմ ասեմ Քոչյանի այն ժամանակ մեկը չկա։ Սպասում ավարտում ենք, արդեն Ես ասում եմ, ինչ էի սպասում, ասեք։ Ասացի որ մեզի, բայց քեզ ուզում ավարտենք։ Դե խոսանք Ուկրաինա, ՆԱՏՕ-ի մասին խոսանք։ Ես ես մի բան ասեմ, երբ որ նաև փաստարկեն բերում ասում են ՆԱՏՕ-ն այդքան ուժեղ է, Բախի Վրաստանում, Օսեթիային ու բանին Աբխազիային չպաշտպանեց կամ Դոնբասում, չէ։ Հիմա ես ասեմ, Ամերիկան իսկապես որ ուզի նախ կարար չթողեր որ դրան գրավեին, այսի թող լսեն այդ գործիչները։ Այդ գործիչները Ղարաբաղի մասին ովքեր շատ մտահոգ են, ստե մենակ Քոչանին չի վերաբերում, Սերժին էլ է վերաբերում, Լևոնին էլ, Նիկոլին էլ։ Սա կարևոր բան է, ու Բագրատյանին էլ։ Ես ես ասեմ, իրանք Ամերիկան եթե ուզեր նախ չէր թողի դրան գրավեն։ Կամ հիմա էլ ուզի հետ կտա Ղրիմը բանը։ Ասեմ դա ինչի մարա։ Սա պետք է քաղաքական գործիչները հերրակա հաշվել իմանան։ Երբ որ Կովկասը կփոկի Ամերիկան Ռուսաստանից, հետո կփոկի Միջին Ասիան։ Այդ ժամանակ իրանք հարցակվելու են, ասիկա սկսելու են Ռուսաստանի Ֆեդերացիան քանդել։ Ու Ամերիկան երբեք խաղի կանոն չի խախտում ռուսի պես։ Այդ ժամանակ Ուկրաինան Չեչնիայի անկախությունը ճանաչելու է։ Ռուսաստանը որ ասի պատժեմ, Ամերիկան ասել է, գիտես ինչ կա, դու Ղրիմն ես ճանաչը, ինքն էլ Չեչնիան է ճանաչում, ես չեմ ճանաչում։ Վրաստանին դու Աբխազիան ես ճանաչը, ինքն էլ է Չեչնիան ճանաչում։ Այսինքն Ամերիկան Դաժե Լավրովը կանգնաբացեց, որ արևմուտքը Ամերիկայի գլխավորությամբ Ռուսաստանի շրջապատը չի թողում չեզոք երկրներ ու ճիշտ անում։ Ինքը ստեղծում է թշնամական պետությունների։ Այդ ռուսնա որ հիմարի պես եթե օկուպացնում է այս տարածքը, Պրիդներսովյան չգիտեմ ինչ։ Այդ բոլոր կայսրությունները դա են անում։ Ռուսներն էլ երբ որ թուրքերին ուզում էին հողերը գրավեն, հայերին թողում էին գենոցիդի, որ հայերի համար ատելին են թուրքերը, երբեք եզր չունենան։ Պարսկաստանում էլ է նույնը եղել։ Եվ որ սկզբից Պարսկաստանն էին ուզում գրավեին, էլի հայերին կոտորացի էին ենթարկեցնում, որ հայերը պարսիկներին երբեք բան չանեն։ Հետո իրանք կառավարեն այդ հաշտությունը։ Հիմա Ամերիկան բոլոր կայսրություններին դահատու կա։ Հիմա Ամերիկան նենց արել, Ռուսիայի պես, ապուշի պես կներեք, այս չասենք, այս ճիշտ չի, ապուշ ասենք։ Ապուշի պես սաղ տեղերը հող է գրավել։ Դարձրել է թշնամի։ Կանցնի 30 տարի, ես դրա համար եմ ասում, բախի ես Մանասկերտի օրինակ գրեցի, հայերը ընդունակ չեղան 26 տարի հեռու հաշվել։ Կանցնի մի եւս 30 տարի, եւ որ արդեն Կովկասում Միջինասիան փոխկացել են, այս բոլոր հանրապետությունները սկսել են Չեչնիան, Թաթարստանը անկախությունը ճանաչեն։ Այս սա է ստրատեգիական մտածելակերպը, որ այդ կամ ասում է Ամերիկանցի Հյուսիսային Կորեայի վրա չի կարում։ Իմ ընկերոջ հետ կամերում վիճում ասեմ, ախպեր ասեմ, Ամերիկան ստից է հրահրում, որ բերի իր միջուկային սուզանավերը Վլադիվոստոկի վրա նստեցին, որտեղ միջազգային նորմեր կա, եթե դու շարժում ես քո տեխնիկան, նայեք բերի շարժի անվտանգությունից ելնելով։ Իսկ սենց կամ ասում է Պարսկաստանը մեծ թշնամիա բերում Եվրոպայում զենքերը դնում է։ Լավրովը 1000 անգամ ասեց, ասում է դեռ ռուսի դեմ չի ստորագրություն տվեք, որ մեր դեմ չեն, ասում է խի, մենք ստորագրություն տանք, որ դուք մեզ խփեք, մենք չկարնանք ձեզ խփենք։ Այսինքն քաղաքականությունը գլոբալ լրիվ ուրիշ տեղ է այդում, հայերը փոխանակ կարողանան տենան, որտեղ են տեղավորվում իրանց շահերով։
Իրանք նայում են թե ռուս, ասենք օրինակ ձեզ ինչ աշխարհի պապան ռուսնա թե ամերիկան, օրինակ հային ինչ, ինձ մի հատ մեկը կարա պատասխանի։ Օրինակ իմ համար բացարձակ մեկը որտեվ հայ է, մրցակից չի։ Դա կարա Գերմանիան անհանգիստ լինի, Բրիտանիան անհանգիստ լինի, Ֆրանսիան որտեվ ասի ախպեր, բրբերիցի ռուսի ու ամերիկացիների մեջ կայնի, այս մեկի յանից եմ, որ ես կիսեմ աշխարհի պապաությունը։ Բայց հայ ազգը ով է որ նա մտածում է թե խի ամերիկան ռուսին կրեմ, դու քեզ ինչ։ Դու մտածի կրող հետ հարցերդ կարգավորես կրվողի հետ ու դարեքի չուտես մինչև կրինա։ Ոչ թե ռուսը ամերիկան խիտ դիգա գրավի։ Դու ուզում ես գա, ուզում ես Թուրքիան գրավի ու հենց ուրախ կլեմ, դաժե կօգնեմ։ Դու կը Թուրքիան գրավի, Պարսկաստանը պետքա օգտեմ գրավի, եթե իմանամ նավթահորեր կտամ մի քանի հատ իմ ազգի մար բերեմ շահագործեմ։ Ուզում ապուշել եմ։ Դու ռուսեն իրանք իրանց ռուսի մասն մտածում հայ շահերը թողած։ Հետո ուզում են Հայաստանը լավը լինի։ Բնազդորեն չեն կարում, խելքով չեն հասկանում, բնազդորեն փախտում են հայրենիքից, ու չի կարա լավը։ Եթե այս մարդը չի մտածում Հայաստանը լավը լինի, մտածում է ռուսը լավը լինի, Ռուսաստանը։ Ոնց կարա իր հայրենիքը լավը լինի։ Իսկ եթե ինքը խելքով ուզում այն մյուսը լավը լինի, ոչ թե Հայաստանը, բնազդորեն իսկում Հայաստանում լավ չի։ Իսկ մաշկի վրա է ազգում վատը, թողում փախտում է։ Ոչ ոք հենց այնպես չի մնաս։ Հողագտորում եթե ինքը բարեկեցություն չունենա, ու դաժե չեն էլ կարում բացատրեն, որ անկախ պետությունը դա մարդու բարեկեցության լավ անվտանգության ու բարեկեցության լավագույն բանն է, դաշտ արյալն է։ Որտեղ նա ծնվել մեծացել է, որտեղ նրան չեն ասելու լեզու, այս լեզվով լավ չես խոսում, չգիտեմ ինչ չես անում։ Բայց քանի որ այս մարդիկ մտածելակերպով մորթապաշտ, նյութապաշտ են հազարատարի, դա նաև հետ գամ արժեքներից։ Այս մարդիկ տես խոսում են, չէ՞, դոս են գրել է, դավաճանը, այս նրանք գործակալներ են, ոչ ոք թեմա չկա, մի լուրջ թեմա։ Այնանք էլ գրեցին, որ սորոսականներն են դավաճան, էլի թեմա չկա։ Հա բայց իրանք որտեղ բոլորը պոտենցիալ ծախումներ են։ Ինչի՞ց է դա գալիս, ընկեր։ Արժե համակարգ եթե չկա, այն օս առանց եթե չկա, արդեն դժվար է ջոկել դավաճանությունը որն է։ Այն մարդերը ասում ախպեր, խոսքի էս պրեզիդենտը հելա տես ճիշտ կամ սխալ շարարին, չէ՞, ասին Քոչարյանը 4 միլիարդ է կերել, հետո ասում են մի 4 միլիարդ է Սերժն, արդեն տենց էր վերջի ժամանակները խոսում, չգիտեմ։ Ես երբեք ոչ ասել եմ, ոչ էլ ռեալ նայել եմ դրան, բայց մի հատ բան կա։ Մարդ ասում է թե նա պետություն ունի, պետության ղեկավար է, պետությունը կարա ծախի։ Ինքը պետությունն է ծախում։ Այն մեկ ասում է, ես զավոդն է ձեռս, ես զավոդն եմ ծախում։ Մարդ էլ կա ոչ պետություն ունի, ոչ զավոդ ձեռը, բայց ճշնամին ուզում է իրան առնի։ Ինչ որ բանի համար։ Ինքն իրան է ծախում, ասում ախպեր, այդ ոնց է, ինքը ուրիշին է ծախում, ուրիշ մեր հայրենիքը ծախում է, այնի դավաճան չի։ Ես ինձ եմ ծախում, ես դավաճանը։ Դրա համար էլ ոչ ոք չի իմանում դավաճանությունը ինչ է նշանակում։ Այդ դա արժե համակարգի բացակայությունից է, ու ոչ մեկը չի խոսում արժե համակարգի մասին։ Սա կարան խոսան տնտեսությունը, չգիտեմ, բանը, նարեկացին, չգիտեմ ինչը։ Ընդհակառակը միակ ազգային արժեքը որն է, ժամանակ կար Սիլվա Կապուտյանը բան ասում են կոնյակ ազգային արժեք է։ Ծիծաղես գալիս էր։ Կոնյակը ոնց կարա որ ուզում են ծախի Պերնո Ռիկարի։ Նա ոնց կարա ազգային արժեքը լինի։ Ընդհանրապես նախ պետք է մեր ազգը առաջին դնի մարդկային արժեքի մասին։ Հավատարմություն, չգիտեմ, երախտամոլության դեմը լինի, ասենք դավաճանությունը դատապարտող ազնիվ լինի, պարկեշ լինի, այս մարդկային առաքինությունները երբ որ մեր մոտ լինի, ու մարդիկ իմանան այդ առաքինությունները ինչ են։ Այդ ժամանակ մնացածը կդզվի, պարզը ես կհարկեմ իմ լեզուն էլ, իմ մշակույթն էլ, իմ նարեկացուն էլ, ու այդ հարց էլ չի առաջանա, որ պետք է նարեկացին տպել թե չէ, բայց եթե մարդիկ իրանք մարդկային բարոյական նկարագիր զուրկ են, ու հետ խոսում ես արժեքներից խնդում են, ասում են մարդը հաց ու փող չունի երեխուն տա, դու ինչ արժեքից ես խոսում։ Դրա համար հայրենիքը հերթով ծախում են։ Կրթության նախարարը ի՞նչն է ծախում։ Ասենք այդ ընդդիմադիրների, մեր մշակույթը, առողջապահության նախարարը չի գալու ծախի, ենի կրթությանն է ծախելու։ Ասենք վարչապետը ի՞նչն է ծախում, մի ուրիշ բան է, եթե ծախում է։ Կամ ասենք այն մյուս նախարարը ի՞նչն է ծախում, ով ինչ ունի, էդի է ծախում, ընկեր, որ կրթության նախարարը չի եթում, ասենք տնտեսության բանի նախարարի եղած չեղածը, ֆինանսների նախարար բանկը ծախի։ Բանկն է ծախում, փողը կամ չգիտեմ ինչը։ Իսկ եթե մարդը ունենա բարոյական առանցք, իմանա ինչ է դավաճանությունը, ինչը չէ։ Համ ես իմանամ, ես մինիստր եմ, համ դու, որը ընդդիմադիր ես, երկուսս էլ նույնը ունենանք առանցքի մեջ։ Նախ ես այդպես բան չեմ անի, որ անեմ, ինձ մի հատ ամոթանք տաս, գերինը կմտնեմ, կետամ կփոխեմ, ասեմ արա, ոնց չէի ջոգել։ Բայց եթե ես չունեմ, դու չունես, նա չունի, էլ արդեն ինչ, ամեն մեկը սա ծառայեցնում են իրենց շահերին, ազգային արժեք, ինչ ազգային արժեք։ Մարդկային տարական բարոյականություն, բարոյական արժեքներ ունենանք։ Չկա այդ բարոյականությունը, մարդը անասուն է, վերջ։ Ու ընդհանրապես մարդկային քաղաքակրթությունը արժեքների շուրջ է ձևավորվում, ոչ թե
չգիտեմ տոլմեն ազգային արժեք է, հիշում եմ Խուրշուդյան կար ակադեմիկոս պատմաբան, ասում էր տոլմեն ազգային արժեք է, Սիլվա կոնյակը արժեք է, բայց մարդը չկա, Հիտլերն էս լավ ասում Մայն Կամփում, ասում է այսօր Գերմանիայում ամեն ինչ կա, պրոֆեսորը, ֆիզիկոսը, քիմիկոսը, դիվանագետը, ամեն ինչ կա, բացի մարդը, տղամարդը այդ բառի իսկական իմաստով։ Ու ինքը բայց վերես տվեց, այնքան տվեց, որ ինքը պարտվեց, այսօր մեկ է Գերմանիան մնաց աշխարհի առաջատարների մեջ։ Ես կարամ ժամերով խոսամ։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Հարց ունեք երեխեք։ Շնորհակալություն։